գույքամիշտ։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, նախորդ ձեր հարցի հետ կապված մի լրացում էլ կանեմ։ Մենք այսօր շատ փողերի լվացման մեղադրանքներ ենք առաջադրում, և վճռաբեք դատարանը իր երկու որոշումներով մեզ թույլ է տվել այս ինստիտուտն ավելի արդյունավետ կիրառել, և փողերի լվացման մեղադրանքները ևս կասեցնում են վաղեմության ժամկետների ընթացքը։ Հատկապես հակակոռուպցիոն կոմիտեում քննվող պաշտոնական դիրքի չարաշահման հետ կապված գործերը, որոնք դեպքերի 90%-ում ուղեկցվում են փողերի լվացման մեղադրանքով, դրանք այլևս վաղեմության ժամկետի հետ կապված խնդիրներ չեն առաջացնում։ Դրանց վաղեմության ժամկետները լրանում են 2030 թվականին, 2032 թվականին, վատագույն դեպքում 2026 թվականին, այսինքն այս առումով մենք գոնե կոռուպցիոն գործերի ճակատագրի դատական հեռանկարի հարցը կարողացել ենք կարգավորել, ի շնորհիվ նաև վճռապետ դատարանի պրակտիկայի փոփոխության։ Անդրադառնալով ապօրինի գույքին, նշեմ, որ այս տարի ապրիլի 25-ից 28-ը Հայաստանի Հանրապետությունում մենք արդեն սկսել ենք կազմակերպել միջազգային կոնֆերանս ապօրինի գույքի բռնագանձման ինստիտուտի ներկայացման նպատակով։ Միջազգային կոնֆերանսի հրավերները ուղարկվել են արտգործնախարարության մեր գործընկերների հետ համատեղ ենք անում և Եվրոպայի խորհրդի հետ համատեղ։ Ինչի եմ սա նշում, ոչ թե գլուխ գովալու համար, այլ նշելու, որ մեր ինստիտուցիոնալ հետևողական աշխատանքը արդեն միջազգային որոշակի հետաքրքրություն է առաջացնում, և շատ երկրներ, այդ թվում եվրոպական, ուզում են ուսումնասիրել մեր փորձը։ Անցյալ տարի մենք Ղազախստանի մեր գործընկերներից հայց ստացանք, որ խնդրում ենք մեզ բացատրել ձեր ինստիտուտի նրբությունները և օգնել որոշակի առումով բարեփոխումների ենթարկել ղազախական ընթացակարգերը։ Մենք սիրով համաձայնվել ենք և կիսվել ենք մեր փորձով, այսինքն մենք ձևավորել ենք իրավական մի պրոդուկտ, որը շուտով կսկսենք նաև արտահանել, հա, եթե տնտեսագետների լեզվով ասենք, սա հետևողական իրավական ճիշտ աշխատանքի արդյունք է, և նաև մենք չենք ունենա այս հաշտությունները, պարոն վարչապետ, եթե մենք ճիշտ իրավական գործընթաց նախաձեռնած չլինենք։ Իհարկե մենք սպասում ենք նաև սամնադրական դատարանի դիրքորոշմանը, գիտեք, որ սամնադրական դատարանում մի փոքր տևական ժամանակ արդեն հայց կա, որը բողոք կա, որ դիմում կա, որ սամնադրական դատարանը դեռևս վերջնական լուծում չի տվել, բայց բոլոր դիրքորոշումները, որոնք վերաբերում են դատախազությանը, մենք արդեն սամնադրական դատարան ներկայացրել ենք։ Այս առումով իհարկե պրոցեսը հետևողական աշխատանք է պահանջում, բայց մենք արդյունք չենք ունենա, եթե ճիշտ սկսած չլինեինք, և ճիշտ էլ շարունակելու ենք, այսինքն հայցերը իրավական ճիշտ ճանապարհով ենք տանելու։ Սա մեզ ապահովագրելու է հետագայում ներողություն բարձ համար ինքնադատաստանի մեղադրանքներից պաշտպանվելիս, հատկապես եվրոպական դատարանում, հատկապես սեփականության իրավունքի պաշտպանության առումով, և նույն հետևողական աշխատանքը մենք տանում ենք պետ շահերով, որովհետև էլի սեփականության իրավունքի պաշտպանությունը մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից առաջնային իրավունք է, և եվրոպական դատարանը շատ խիստ է այդ իրավունքի իրացման տեսանկյունից։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր հարգել գործընկերներ, չկան, սա